Ağacın sırta. Esur yerketik. Çiş matkis meç. Hisus sitranı dekaf. Or martik eli matkumeyin. Ես երբոր ավետանը նոր էի կարդում, ասում էի, տենաս այդ մարդիկ, որ տեսել են Հիսուսին, ինչ են մտածել։ Այսօր դրա նման մի բան ենք քննարկելու իրար հետ։ Եկեղեցուն թերթում ենք կարդում, Ղուկաս երկրորդ գլուխ 1-7 համարները, անընդհոր և որդվո և հոգուն սրբո ամեն։ Այն օրերը օգոստոս կայսրից հրամա ելավ, որ բոլոր աշխարը կրվի։ Այս առաջին աշխարագիրը եղավ Կյուրենոսի Սիրիո կուսակալության հրաց Աթենը։ Ամենքը կերթային աշխարագիր մտնելու, ամեն մեկը իր քաղաքի մեջ։ Հովսեփն էլ Գալիլեայից Նազարեթ քաղաքից ելավ դեպի Հրեաստան, Դավիթի քաղաքը, որ Բեթլեհեմ կոչվի։ Ինքը Դավթի տնից և ազգատողմից լալու համար աշխարագիրը մտնելու Մարիամի հետ մեկտեղ, որ իր նշանածն էր և հղի էր։ Երբ նրանք այնտեղ էին, նրա ծնանելու օրերը լեցվեց, իր Անդրանիկ որդին ծնեց, խանձարով փաթեց և այն մսուրի մեջ պարկեցրեց, որովհետև Իջևանի մեջ իրենց համար տեղ չկար։ Մենք երբեմն, երբ որ ավետարանը կարդում ենք, մենք տեսնում ենք հանգամանքներ, դեպքեր, իրադարձություններ, որ մեզնից կախված չի։ Ավետարանը գրողները կամ հրեաները չէին կարող կազմակերպեն, որ օգոստոս կայսրը հրաման տար աշխարհագիր լինելու։ Էսենց մտածողությունը ցնորված բաներ են։ Ուրեմն իրանք հռոմեական կայսրությունը 14 տարին մեկ մարդահամար էր անցկացնում։ Մարդահամարը մի քանի նշանակություն ուներ։ Առաջինը իրանք տեսնում էին սխալա, թե ճիշտ է իրանց հարկերը, որովհետև ամեն մեկից հարկ էին հավաքում, ամեն արհեստավորից, ամեն մարդուց, և այս աշխարհագիրը նաև ճշտում էր իրենց զինվորական կառույցները, որտեղ ինչքան զորք ուղարկեն։ Բացի Հրեաստանից, դուք գիտեք, որ Հրեաստանում հրեաներին բանակ չէին տանում, որտեղ սրանք խիստ էին շաբաթ օրվա հարցով և կռիվ բան չէին անի։ Եվ այսպես 14 տարին միջին հաշվով 14 տարին մեկ բան էին անում, մարդահամար էին անում, և Աստված ոնց է դասավորում, Գալիլեայում ապրող այդ Հովսեփն ու Մարիամը ստիպված գնում են Նազարեթ, որպեսի աշխարհագիրը մտնեն, որտեղ կայսրի հրամանն է, և այնտեղ ծնվում է Քրիստոսը։ Մեր բաներ, մեր հավատքի կյանքում բաներ կա, որ մեր ոչ խելքից է կախված, ոչ մտքից, ոչ էլ մեր դասավորությունից, և մենք պիտի այս բաների հետ հաշտվենք։ Տեսեք, ով է հրաման տալի, կայսրը, և այս մարդիկ իրենց ապրելու տեղը փոխում են։ Մենք չենք կարող կայսրերի կյանքը փոխենք, բայց մենք կարող ենք աղոթք անել Աստծուն, որ կայսրերի սրտերը կարող է փոխել։ Ուրեմն երրորդ տան մեջ պատմում է մի դեպք, որ ամենքը գնում էին, ամեն մեկը իր քաղաքը, և այստեղից բացահայտ երևում է, որ Հիսուսի ծնողները Դավթի սերնդից էին, որտև Դավթի քաղաքը Բեթլեհեմն էր, և որ հացի տուն էր նշանակում, գնացին այդ Բեթլեհեմ, որպեսի այդ իրենք էլ գրվեն, որովհետև Դավթի սերնդից էին։ Ոչ միայն ազգատողմից էր, ապա Հովսեփը նաև Դավթի անմիջական շարունակությունն էր, Դավթի ասումա տնից և ազգատողմից։
ես մի օր գնացի մեր գյուղ, ոչ մեկին չէ ասում, տես բաներ, ինչ է, ավտոբուս էի նստի, որ գյուղ գնայի, եւ այս մարդը ասեց, շատ կներես էլի, միած ուզում եմ մեր տուն մտնեմ, մտավ, մարդիկ եկան դեսպանատան նման, ինչ կլնի, չգիտենք ով ես, միած արի, այս մարդը պտի հաց ուտի էլի, արի, չես ուտի գոնե կնստես, չգիտեն ով եմ, երբ որ ես մտա, ասի նախներ, որտեղից ես, ասի Այնազուրցի եմ, դե այդ գյուղում ես չեմ եղե, մեկ երկու անգամ եմ եղե, ասին դու ում տեղ են ես, ես ասի Զաքարենց Գառնիկի տեղ են եմ, վայ ասեց, իսի Զաքարենց տեղ են ա, իրանց հեշ չի հետաքրքրեմ, ես այդ բանը գիտեմ, չգիտեմ, ուղղակի իրանք պարզեցին, որ եսի դրանց տան մարդն ա, դրանց ժառանգն ա, եվ ես ծելի ճիշտ, ես Սուրբ ընտանիքը հայտնի էր, որ Դավիթի տնից էր, սա մեկ մարգարեություն կատարում, երկրորդ մարգարեությունն էր, որ Աստված ոչ կարող աշխարհը փոխի, կայսրերին փոխի և Քրիստոսը Բեթլեհեմում ծնվի, թեև իրանք ապրում էին Գալիլեայում, հիշում եք, հա, և եսի անտրամաբանական բանը, բայց կայսրերի, թագավորների սիրտը Աստծո ձեռքն է, ես շատ եմ ուզում, որ մենք հասկանանք, որ մեր երկիրը թագավորություն չի, թագավորներն ուրիշ բան են, թագավորները ժառանգապար անցնում է այդ գահը, և իրանք ինչքան էլ վատ մարդիկ ելնել, այդ իրանց ժողովրդին նվիրված էին ելնում. Մենք հանրապետություն ենք, մեր ղեկավարը կոչվում է նախագահ, չէ՞, այո, և ասում է, երբ այնտեղ հասան նրա Անդրանիկ որդին ծնվեց, խանձարով փաթաթեց, մսուրի մեջ պարկեցվեց, որովհետև Իջևանի մեջ իրենց համար տեղ չկար. Անցյալ օրը կարճ պատմեցինք, ես չեմ ուզում այսօր նյութը լրի ուրիշ բանը, որպեսի մենք ծանրանանք, բայց էսա, քյասիտ մարդու վիճակը, հյուրանոցում տեղ չկա, թանկ տեղերը տեղ չկա, ընդեղ էլ տեղ չկա, այդքան փող չունեմ, և Հիսուսը ծնվեց այդպիսի վիճակում. Ամենա հետաքրքիրը այստեղ հետևյալն է, որ հիմիկվան նման են, այսպես քառակուսի շորեր էին, բարուրի շորեր սարքում, բայց մեջտեղը ժապավեն էին տնում, որպեսի ուրիշ շորերից տարբերվեր, և երեխեքին բարուր էին անում, ուրեմն շատ լուրջ բանը բարուր անելը, ինչպես անցյալ անգամ ասեցի, այդ տեղը երկու տեսակ անասուն կար, էշ կար և եզը, որովհետև մարգարեության մեջ ասում է, էշը իր տիրոջ մսուրն ա ճանաչում, եզն էլ, բայց Իսրայելը ինձ չճանաչեց, հլը կարդանք տեսնենք էլ ինչ ասում, այնտեղը հովիվներ կային դաշտի մեջ կեցած, որոնք իրենց հոտերի գիշերվա պահպանությունը կնեին, ահա տիրոջ հրեշտակը նրանց վրա իջավ, տիրոջ փառքը նրանց բոլորտիքը ծակեց ու խիստ շատ վախեցան. Ուրեմն ես հովիվները, որ այդ ոչխարներին տերություն են անում, այստեղ հունարենը նենց ա գրած, որ հասկանում են սրանք կայսրական, թագավորական ոչխարներ են, այդպես բառեր կա մի քանի տեսակ, հովիվ, պահապան և այլն, որ մենակ կայսրին էին պահապանանում, ուրեմն, բայց մի հետաքրքիր դեպք կատարվեց, տիրոջ հրեշտակը նրանց վրա իջավ, եթե դուք այդպես տեղեր եղել եք, էդի մեծ տարածքը, հրեշտակ մենք պատկերացնում ենք, այսքան մի բան կինոներում կամ բանում նկարում են, այս հրեշտակը այս ամբողջ պահակներին ծածկեց. Երկրորդ, ասում է Աստծո փառքը նրանց բոլորտիքը ծակեց. Ինչ է Աստծո փառքը, հա, մենք շատ քիչ բան գիտենք, երբ որ Սողոմոնը տաճարը մտավ, մառախուղը եկավ, հիշում եք,
մեծ լույս եղավ եւ այս մառախուղի մեջ աստված երևաց։ Այս մառախուղը տիրոջ փառքն էր։ Ասում է ավետարանում աստվածաշնչում ասում է Աստծո փառքը լցրեց տաճարը եւ ոչ ոք ոչինչ չէր տեսնում։ Տաճարում ոչ մի բան պետք չի տեսնել, սիրելներ։ Տաճարում մի բան կա նայելու Աստծուն։ Մենք երբեմն ասում ենք, ստեղից լավ չի երևում, բայց ի՞նչ դիտենք։ Այդտեղ Աստված կա, մենք կարող ենք Աստծո ներկայությունը վայելել։ Ուրեմն ուզում եմ մի հատ իրար հետ հասկանանք, նորից կրկնենք, ուրեմն հրեշտակը նրանց վրա կանգնեց, նրանց կողքերը Աստծո փառքը փակեց, իրենք ինչ արեցին, շատ վախեցան։ Բայց հրեշտակը նրանց ասեց, մի վախտակ, ահա ես ձեզ մեծ ուրախության ավետիս կտամ, որ բոլոր ժողովրդին պիտի լինի, որովհետև այսօր փրկիչ ծնվեց Դավթի քաղաքի մեջ, որ օծյալ տեր է, օծյալ տեր հունարեն, որ գրեց, ի՞նչ կլինի, Քրիստոս։ Այսինքն հրեաների երկար հազարավոր տարիներ սպասած Մեսիան, Մեշան, Եկելը, եւ էդի այդ երեխեն ա։ Եթե հայերեն թարգմանենք այս բանը, նշանակում ա, այն Աստվածը, որ երկինքն ու երկիրը ստեղծեց, ծնվել, մարմին առե, մարդացել ա, երեխու նման ծնվել ա, եւ նրան դրել են անասունների կերակրամանի մեջ։ Բայց այստեղ մի հատ բան կա, կուզեի ուշադրություն դարձնեք։ Ես ձեզ մեծ ավետիս եմ տալի, ուրախություն, որ բոլոր ժողովրդին պիտի լինի։ Ո՞վ պիտի պատմեր այդ ժողովրդին, այդ երեխեն, չէ, հովիվները, պիտի բոլորը գնային ու պատմեին, եվ ես հովիվները ինչ են ասում, ասում են, ես ինչ հետաքրքիր բանը, եվ այս ձեզ նշան լինի, մանուկը պիտի գտնեք խանձարով փաթաթված մսուրի մեջ պառկած։ Եվ այստեղ տարօրինակ մի բան է կատարվում, ասում է իսկույն հրեշտակի հետ երկնային զորքերի բազմություն եղավ։ Այս զորքերը մենակ հրեշտակներ չեն, որտեղ երկնքի մեջ շատ տեսակ արարածներ կան, մի քանիսը կարակ ասեք, հրեշտակ, հրեշտակապետ, սերովպե, քերովպե, այդքանը գիտենք։ Հրեշտակ նասինք, զորություններ, հա, պետություններ, իշխանություններ, ուն շատ տեսակ բաներ, հայ եկեղեցին 9 դասակարգ է սրանց առաջնորդում, սերովպե, քերովպե, ուրեմն չի գրած, որ հրեշտակներ եկան, ասում է, զորություն, երկնքի զորություն, բազմաթիվ, սրանք ինչ արարածներ էին, ես ասեմ, որ շուտով պտի իմանանք, որ գնանք Հիսուսի մոտ, մեր աչքերով կտեսնենք, բայց ի տարբերություն մեզ, այս հովիվները իրանք տեսան, ինչ էր եղել, երկինքը ճեղքվել էր, ով ա հիշում երկնքի ճեղքվել, մկրտության ժամանակ, չէ, երկինքը ճեղքվեց, հայրը խոսաց, երկնքից աղավնի նման սուր փոքին իջավ, էլով ա հիշում ճեղքվել, Ստեփանոսի մահվան ժամանակ էլ երկինքը ճեղքվեց, և Հիսուսը, որ հար Աստծո աջ կողմը ինչ էր արել, նստել էր, տեսան կանգնածը, Հիսուսը հատուկ կանգնել էր, Ստեփանոսի հոգին էր ընդունում, էլ երբ էր երկինքը ճեղքվել, այլակերպության լեռան վրա տարօրինակ բաներ կատարվել, այդ երկու հոգին, որ եկել էին, հա, Մովսեսն ու Եղյան, ինչ էին խոսում, ով ա հիշում, նրանք խոսում էին Հիսուսի այս աշխարհից դուրս գալու մասին, հարը մի հատ նորից ասեմ, ուշադիր լսմենք, ուրեմը Եղյան և Մովսեսը խոսում էին Հիսուսի այս աշխարհից դուրս գալու մասին, այսինքն ելից երկ, ոնց որ հրեաները դուրս եկան Եգիպտոսից, մի հատ ելից էր ելնելու, այդ ելիցը
խոսում էին երկինքը ճեղքված, երկնքից իջած Մովսեսը ու Եղիան, ինչ հետաքրքիր է երկնքի ճեղքվելը, ովքեր են տեսնում, պարզ հասարակ չոբան մարդիկ, ուրեմն սիրելի եղբայր և քույր, դու մի ասա, ես տարիքով եմ կամ ջահել եմ, խելքս չի հասնում, մի ասա, որ ես լավ կրթություն չունեմ, մի ասա, որ խելքս շատ չի, ես հովիվները խո պրոֆեսոր չէին, ակադեմիկոս չէին, հասարակ չոբան էին, և սրանց համար երկինքը ճեղքվեց, և նրանք տեսան երկնային զորքերի պատմություն. Այնտեղ կարողանալ էին հրեշտակներ, հրեշտակապետներ, սերովպեներ, քերովպեներ և այլն։ Սրանք հետաքրքիր բան ասեցին։ Այս զորքերի բազմությունը օրհնում էին Աստծուն ու ասում. Երկնքի բարձրության մեջ Աստծուն փառք, երկրի վրա խաղաղություն, մարդկանց մեջ հաճություն։ Երբ որ դուք չեմ անպես հանդիպած կլնեք մարդկանց, որ երկինք են գնացել, այս մարդիկ ասում են անենց մի հատ երկ եմ լսել, ասում ենք ինչ կլնել, այդ երկը պատմի, ասում ոնց պատմեն, պատմելու չի, մեկն էլ ընդդեմ տեսնում է, այդ խոտերա տեսնում Հիսուսի դեմը, ասում եմ հլը պատմել, այդ ծաղիկները խոտերը ինչ ձև էին, ասում եմ չգիտեմ ինչին, բայց շարժվում են, ինչ-որ բառեր են ասում, որ իրականությանը չի բռնում, որտև մարդկային բառերով չես կարա երկնային թագավորությունը պատմես, սրանք ուրեմն երգում էին, եթե դուք հիշում եք մեր եկեղեցու պատարակը սենց է, հեչ պետք չի դու հասկանաս, թե օրինակ մարդիկ ասում են գրաբար է, չենք հասկանում, ինչ չես հասկանում, փառք Աստծո չես հասկանում, ինչ լեզվով ուզում ալնի, ուզում ալ ռուսերեն ըլնի, գրաբար բոլորս էլ հասկանում ենք, հիմա այդ երգը երբ որ լսեցին, հովիվները իրար ասեցին, ինչի այդ բանը խոսացին հովիվները, ուրեմն հայտնություն ունեցող մարդը փոխվում է, ոնակ շատերը մեզ գալիս են ասում են, ես քրիստոնյա եմ, բախյա ես սենց են դեն սիրտը չի փոխվել, ուղղը կարող է քրիստոնյայը, քրիստոնյա լինել նշանակում է սրտով խոնար լինել, հնազանդ լինել, սրտով Աստծո կողմը բռնել և Աստծուն փառք տալ, տեսեք ես մարդիկ ինչ են ասում, եկեք մինչև Բեթլեհեմ գնանք, տեսնենք, թե ինչ այս եղած բանը, որ Տերը մեզ ցույց տվեց. Ուրեմն, Աստծո հայտնություն ունեցող մարդը քայլում է, ընթանում է դեպի Հիսուսը, Հիսուսի ծնված տեղը. Սա շատ կարևոր է, որ մեզնից ամեն մեկը գիտակցի, եթե մենք Աստծո անկեղծ զավակներ ենք, մենք շարժում ունենք, մենք պիտի գնանք դեպի Հիսուսը, և սրանք գնացին։ Գնացին շտապելով գտան Մարիամը Հովսեփը մսուրի մեջ պառկած մանուկը, երբ տեսան նրանց պատմեցին այն խոսքերը, որ այս մանուկի համար իրենց ասվեց, ամենքը որ կլսեին կզարմանային այն բաների վրա, որոնք հովիվները իրենց կսեին։ Բայց Մարիամ այս ամեն բաները կպահեր ու իր սրտի մեջ կմտածեր։ Հովիվները դարձան, փառավորեցին ու օրհնեցին Աստված այն ամեն բաների համար, որոնք լսեցին, տեսան ինչպես իրենց ասված էր։ Կարծե կիսատը, հովիվները գնացին, երկը տեսան, պատգամ լսեցին, որ Բեթլեհեմում, հա՞, քարանձավի մեջ Հիսուսը կա, այդ մանուկը կա, որ օծյալը, այսինքն Մեսիանը կամ Քրիստոսը, վեր կացան գնացին այդ Քրիստոսին տեսան, հետո հետ դառան իրանց տները։ Ես մի օր մարդկանց հարցրեցի, ասեցի, այս հովիվները փրկվեցին թե չէ, և մարդիկ չկարողացան պատասխանել, գիտեք, մարդիկ մտածում են փրկությունը ֆինդու ֆլուշ բաները,
Պատի ծունկի գաս, պատի հատուկ տեսակ ահոտ քանես, պատի այդենց չի փրկությունը, փրկի չովը, Քրիստոսը։ Դու որ Քրիստոսի գտնես, դու փրկված ես։ Որովհետև նա պիտի փրկի մեզ մեր բոլոր մեղքերից։ Նա Քրիստոսը պիտի փրկի մեզ մեր բոլոր մեղքերից։ Իհարկե հովիվները փրկվեցին։ Եվ այս փրկության աղետիսն էր, որ ուրախության պիտի տանեին բոլոր ժողովրդին։ Ինչ պիտի պատմեին այս հովիվները բոլոր ժողովրդին։ Նրանք Հովհաննես Մկրտիչի նման չէին ասում, մեղայեք եք։ Ասում էին, մի երեխա կար, Աստված մարմնով հայտնված։ Ես չգիտեմ, թե ինչ էին մտածում այդ լսողները։ Մի մասը կասեն խելառ են, գիշ են, չեն հասկանում, մի մասը անկեղծորեն կհավատային ու փրկության հավիտենականությունը կշարունակեին։ Այսօր նույնն է։ Այսօր վիճակը չի փոխվել։ Այսօր մենք այս փրկության աղետիսը անկեղծ սրտով տանում ենք բոլորին։ Մարդկանց մի մասն ասում են, այո, Աստված ինչ գործ ունի մեր հետ։ Աստված բաղոր մեր հետ գործ ունենա, այսքան պղծություն կլինի մեր կողքերը տեսնում ենք, հա՞։ Մարդկանց մի մասն էլ ասում են, Աստված արդար է, Աստված իրան չի հայտնում, որովհետև մենք պիղծ ենք։ Մարդկանց մի մասը այս բանից ելնելով ապաշխարում են, փոխվում են, աշխատում են Աստվածային սրբությանը հաղորդ լինել, աշխարում եղած ցանկություններից ու մեղքերից փախչելով։ Հետաքրքիր է, ի՞նչ է ստեղ, որ այս ամեն բաների մեջ Աստվածային առաջնորդությունը կար, որպեսի հովիվները, որ ոչխարներից լավ էին հասկանում, կարողանային փրկիչը գտնել Քրիստոսը և պատմել աշխարին։ Աստված հեշտ չէր ասում, որ այս բանը անեն թագավորները։ Ու գիտեք, Հայաստանում առաջի դարձ եկող ով էր, թագավոր է, չէ՞։ Աստծո համար անկարելի բան չկա։ Բաների բոլշևիկների ժամանակ 80 թվին մեր ամենամտերիմ, որը տենց անկեղծ Քրիստոսը լսեց, մեր ղեկավարներից մեկի կինն էր։ Ես ի՞նչ իմանամ Աստված ինչ անում։ Մենք ի՞նչ գիտենք։ Մենք մեր տանը նստած, մարդիկ խրգեցին, մեզ կանչեցին, ի՞նչ կլինի, Հիսուսից պատմել լսենք, մի հատ աղոտ քարա բժշկվենք, մի հատ մեր դարդին զարմանարա, ի՞նչքան ես ուզում քեզ փող տանք, փող ունեին էլի, բայց Հիսուսի ի՞նչն ա փողով, նույն լսել ես, փողով բան կլինի, չի լինի, հա՞, փողով բժշկություն առնեմ, հա՞, բայց եթե ասեմ, հա՞, էտի անում են, ոչինչ, դարդմի արա, բայց հրաշք չեն կարող անել, զորություն չեն կարող շարժեն, բժշկություն չեն կարող անել։ Մի օր այդ մարդը, որ մեզ տանում էր այդտեղ, ասի լսի այն շեֆի կնիկը ինչ եղավ, որ մեզի որ սենց այդ ժամանակ Երևանում մոդա չէր, որ աղջիկները ինչ հագնեին, շալվար հագնեին, էսի ամուսինը կողքներս նստած, էս որ շորը բարձացրեց, սենց ճպճպան յարա էր։ Մենք գնացել ենք, որ աղոտ կանենք, լսում ես, ինչքան ասես փող էին տվե, ես իմ սուպեր մկրտող էին վերե, բայց չեր օգնել։ Անցել էր մի ամիս, ես այդ մարդուն ասի, բա կինդ ինչ եղավ, ոնց ասես, բա դուք աղոտ չէի կարել։ Լավատա, մի քիզնի չատ էր ավատում, որ կլավատա, ես չէի ավատում։ Այսինքն, էսի իմ հունարը կամ իմ արած գործը չէր, էսի Աստծո գործն էր։ Եվ Աստված շատ ա ուզում, որ պարզ հասարակ մարդիկ էս գործը անեն, հովիվները, որ վեր կենան ու ասեն, մենք մեր աչքով տեսանք, երկինքը բացված, և այդ երկնքից երկնային զորքերը երգում էին ու ասում էին, փառք Աստծուն երկնքի մեջ,
Երկրի վրա խաղաղություն եւ մարդկանց մեջ հաճություն։ Բայց ինչ եղավ հետևանքը, հլը հիշեք։ Թագավորը հենց լսեց, ինչ արեց։ Մանուկների ջարդ եղավ, էդի խաղաղությունը։ Կազմակերպեց Բեթլեհեմի ու նրա շրջապատի բոլոր մինչև 2 տարեկան երեխաների ջարդը, չէ՞։ Բա ուր է խաղաղությունը, ուր է Հիսուսի բերած խաղաղությունը։ Հիսուսի բերած խաղաղությունը այդ հովիվների սրտի մեջ եղող խաղաղությունն էր, հանգստությունն ու խաղաղությունը, որ նրանք վայելում էին Աստծուն, մեր Տիրոջը ու մեր Փրկչին։ Հիսուս Քրիստոսը Աստված է, որ հոշարում է այսօր էլ մեզնից յուրաքանչյուրի սրտի մեջ ծնվի։ Եթե դու խնդիրներ ունես, պրոբլեմներ ունես, բարդություններ ունես, հավատես բանին բարի լուրին, որ Հիսուսը քո սրտի մեջ է ծնվել, տար այդ մանկանը, քո բարդությունը, դժվարությունը, քո սխալը, քո թերությունը, բժշկություն ու ողորմություն կգտնես։ Աստված խոստում էր տվել խաղաղության, չէ՞։ Բայց ինչ եղավ, աշխարհի ամենամեծ կոտորած եղավ, զորքը եկավ, բոլոր երեխեքին բռնեցին ու կոտորեցին Բեթլեհեմի նրա տարածքի մեջ։ Եվ Աստվածաշնչում գրվում է, ասում է, մեծ լաց ու կոծ եղավ, հիշում եք, Ռաքելը լալիս էր և չէր կարողանում մխիթարվել իր զավակների համար, որովհետև չկային, այդ երեխեքին վերցրել էին պատերին, քարերին էին խփել, ջարդ ու փշուր էին արել։ Սրանք Ստեփանոսից առաջ Քրիստոսի անունով առաջի մեծ նահատակներ էին։ Բայց այս հովիվները երբեք չեն կարդա ոչ մի տեղ, որ ասեն, ուր Աստծո խաղաղությունը, ուր Աստծո ողորմությունը, ինչի սենց մեծ կոտորած եղավ, Աստված քո չարեց, մարդիկ արեցին։ Մի հատ մարդ ասում, այ մարդ, ես առանձնացել եք, աղոթք եք անում, ամեն օր աղոթք եք անում, քանի գնում գները թանգանում են, մեր փողերն է հեչելնում, ավելի ա վատանում, ես ինչ ա ձեր արած աղոթքը։ Մարդն էլ ասում, դու պատկերացնում ես, ինչ կլներ, որ այդ աղոթքը չանեին։ Հլը մտածի։ Եվ մենք Աստվածային այս խաղաղությունը չպետք է փոխենք մեր մտային խաղաղության հետ, որտեղ Աստված սրտերի Աստվածն է։ Աստված ուզում է իր թագավորությունը մեր սրտերի մեջ տարածի, հետո երկրորդ անգամ պիտի գա, մեզ տեղից խանի ու տանի, ոնց որ պայծառակերպության տոնը։ Մովսեսը ու Եղյան խոսում էին Հիսուս Քրիստոսի ելքի մասին, այս աշխարհից դուրս գալու մասին։ Նրանք հիմնական, նրանք ուզում էին, որ մեր մտքի, գաղափարի, սրտի հիմնական բանը լիներ, գնանք այս աշխարհից, մեր Աստծո թագավորությունը, բայց այս աշխարհում լինենք հստակ որոշված Աստծո զավակներ, չարից, ամեն տեսակ պղծությունից զատված։ Երկու օրեր են լման եղան մանուկը տարան թրպատելու, անոր անունը Հիսուս դրվեց, որ հրեշտակից կոչվել էր, դեռինքը մոր որովայնի մեջ չհղացը։ Ուրեմն մի քանի ձևի էին անում թրպատությունը, տանն էին անում, եթե աղոթատեղը ժողովարանը հրեական մոտիկ էր, այդտեղ էին անում։ Այդ ժամանակը ամեն քաղաք ժողովարան չուներ, որտեղ տաճարը կար։ 8-րդ օրը շատ դժվար էր երեխեքին հղի կնոջը վերցնել, եւ ինքը անմաքուր էր եւ չէին կարող տեղաշարժել։ Նրա համար բարեկամները, ազգականները հավաքվում եւ երեխային անուն էին տնում։ Մեր եկեղեցին այդ տոնի անունը տնում է անվանակոչության տոն։ Ինչի էր կարևոր Հիսուսի անունը, որտեղ նրա անունը մարդիկ չէին նստել հնարե։ Օրինակ իմ անունը հնարելա 3-րդ մասի զաքսի վարիչը, որը ասելա, մենակ դու համաձայնվի, որ այդ երեխուն շատ լավ հայկական անուն կդնեմ։ 1947 թվականին
մտածել է այդ զաքսի վարիչը, որ Համլետից լավ հայկական անուն չկա։ Դե ինչ անենք, այդ մարդու միտքն էլ է ծիվը։ Երես ասեց, չանեմ, ինչ ուզում եք դրեք, մենակ այդ փաստաթղթերը լրիվը լի։ Որտև աքսորից է եկած եղը, տենց ինչ-որ թղթերի մի մասը ճարել են, մի մասը չեն ճարել և այլն։ Ուրեմն, բայց Քրիստոսի անունը, մենք երբևէ տես անուններ ենք տնում, մեր ազգականների անունները, մեր հավանած մարդկանց անունները կամ մի անուն տնում ենք, բայց Հիսուսի անունը, ով էր ասե, ինչ ասեմ, չէ, հետի անունը չէ, հետի Տիտկոսը, նայք, մի ռոպե, սիշ լավ եղավ Շուշան ասիր, ուրեմն նրա անունը պիտի կոչվի Էմանուել, որը թարգմանվում է Աստված մեզ հետ, չէ, ահագույսը պիտի հղանա, որդի պիտի ծնի, չէ, նրա անունը ինչ դիլնի, Հիսուս, Հիսուսը իրա անձնագրային անունն էր, բայց ինքը ուներ Տիտխոսներ, օրինակ, Խաղության իշխան, Էմանուել, սքանչելի, հզոր Աստված, հավիտենականության հայր, խաղաղության իշխան, հետո օրինակ Հիսուսն ասում է, սքանչելի, ինչ ուզում ես ասա, եվ այդ դրանք Տիտխոսներ են, հա, չեմ կարեմ բացատրեմ, նայ, օրինակ Հիսուսի մի Տիտխոսը ասեմ, երբ որ հայտնության գիրքը կարդում ենք, ասման նա եկավ հաղթողը, որ պետք հաղթի, Հիսուսի Տիտխոսներից մեկ դել հաղթողն է, հաղթող, հա, կամ խաչյալ, չէ, էսի իրա Տիտխոսն է, բայց իրա անունը Հիսուսը, ինչի պետի դնես Հիսուս, որովհետև պիտի փրկի իր ժողովրդին, իրենց մեղքերից, ոչ թե արտասահմանի հայերի մեղքերից, հապա մեր ամենքիս մեղքերից մեզ պիտի փրկի, Աստծո կառնուկը, Տիտխոսը, այո, հետո Հիսուսն ասում է, ես եմ Ալֆան և Օմեգան, ես ինչը, Տիտխոսներ են, սկիզբը և վերջը, Հիսուսի անունն է, Տիտխոսն է, հա, բայց ինքը մի հատ անուն ունի, որ Հիսուսը, Քրիստոսն էլ իր պաշտոնն է, որ այսօր մենք լսեցինք, որ կանչեցինք, մենք մի քիչ ցուրտա ուզում ենք ավարտենք, թե այս բանի մասին հակարանք խոսենք, բայց այսօր մեր հիմնական մտածողությունը ինչ է, որ մեր կյանքը մեր խոսածի համապատասխան պիտի լինի, ինչ պիտի անեին այս հովիվները, երբ որ ասեին Քրիստոսը ծնվե, ու սկսեին սուտ խոսալ, ու սկսեին գառները ուտել, գառնուկները փչացնել, ինչ պիտի լիներ, դե ասեն Հիսուսը այդ սովորացրեց ձեզ, եվ այսպես մեզ էլ ասեն, ասում են լավ, այդքան քարոզի եք գնում, եկեղեցի եք գնում, այդ եկեղեցին ասել է սուտ ասա, եկեղեցին ասել է գոռոզեղի, եկեղեցին ասել է այդքան հպարտեղի, եկեղեցին ասել է անիծի, եկեղեցին քեզ սովորացրել է, որ դու գոռաշ ճվաս, հա, ինչ է, տես բան է սովորացրել, չէ, եկեղեցին ասում է, անդադար աղոթք արեք, ամեն բանի համար աղոթք արեք, դիմացինին ձեր անձնից լավ համարեք, ուրեմն մենք կուզենք, որ աստվածային այս պատգամը մեր մեջ կյանք լինի, որպեսզի մենք կարողանանք անկեղծ սրտով, լեցուն հավատքով մոտենալ Տիրոջը ու ասել, փառք ես Տեր Աստված, որ դու սենց մեծ բան արեցիր մեր բոլորի համար, դու քո մարմնացումով մխրճվեցիր մեր մարդկային պատմության մեջ, դու մարդ դարար, որպեսի մեզ արժեք տաս, այսօր մենք կանգնում ենք մարդկանց, ասում ենք, դու չես ծնվել որպեսի մեռնես, դու ծնվել ես, որպեսի հավիտյան ապրես, դու մի նայ, որ ամեն օր մեռնում ես, դու մի նայ, քո մեռնող էությանը, հապա հավատա Աստծուն, որ քեզ կենդանություն ու կյանք պիտի տա, ուրեմն մեր մարմինը շատ կարևոր է, Աստծո տաճարը, Աստծո տաճարը մի ապականեք, ասում է աղետարանը, որովհետև Աստված էլ շուրջ կգա ու ձեզ կապականի։